Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Տարածաշրջանային բուրեն զարգացումներ եւ Արցախի խնդիր։ Վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նախապես պլանավորված արտահերթ նիստ։ Նյութերի նախապատրաստման ընթացքում անդրաժեշտություն է առաջացել բացատրություն վերցնել ՍԴ նախագահ Հրանտ Թոմասյանի մոտ ազգականներից։ Ազգային անվտանգության ծառայությունն արձագանքել է ԶԼՄ-ների հարցումներին։ Իրավական գործընթաց թե քաղաքական ճնշում։ Ի պաշտպանություն ՍԴ նախագահի եւ նրա ընտանիքի ԱԾ շենքի մոտ ակցիան իրականացրել իրավապաշտպաններն ու հանրապետականները։ Ֆինանսական վերահսկողության համակարգի ամրապնդում 100% համամասնական ընտրակարգ, անդամների նվազագույն քանակ, ԱԺ-ում տեղի են ունեցել կուսակցությունների մասին օրենքի վերաբերյալ լսումներ։ Կրթաթոշակների բարձրացման հարցը խորհրդանականների օրակարգում, Վահե Էնֆիաջանի նախագիծը կքվեարկվի ազգային ժողովի լիագումար նիստում։ Այլևս չեմ կարող անդուրժել դիլետանտիզմը եւ կոռումպացվածության հասնող թայֆայականությունը։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սարհատ Պետրոսյանը հայտարարել է պաշտոնը լքելու մասին։ Հայաստանի եւ հայկական տարածքների մասին այս անգամ պանթուրքիստական շեշտադրումներով Ալիևը հերթական անգամ ապացուցեց, որ պատրաստ չէ խոսել խաղաղության մասին։ Փորձագիտական կարծիք։ Կապանի Դավիթ Բեկ գյուղում ավարտվել են ականազերծման աշխատանքները։ Հակահետևակային ինչ տեսակի ականներ են հայտնաբերել մասնագետները։ Armprod Expo 2019-ը միջազգային մասնագիտացված 18-րդ ամենամյա ցուցահանդեսին Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատն այս տարի ևս ներկայացել է նորություններով եւ գեղեցիկ տաղավարով։ Շքեղ ինքնատիպ եւ տարբերվող Multigold ոսկերչական կենտրոնը ոսկերչական իրերի եւ ժամացույցների June Wax Yerevan Show 2019-ին ներկայացել է առանձին տաղավարով։ 3 հիմար այսօր ընկեր։ Կտրուկ բնորոշումներով սկանդալային նամակից հետո Դոնալդ Թրամփը շնորհակալություն է հայտնել Էրդողանին միլիոնավոր կյանքեր փրկելու համար։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նախապես պլանավորված արտահերթ նիստ։ Ողջունելով ներկաներին վարչապետը նշել է, որ նիստի ընթացքում քննարկվելու են տարածաշրջանում տեղի ունեցող բուրեն զարգացումները, նաև Արցախի խնդրի խաղաղ կարգավորման ընթացիկ իրավիճակը։ Մեր նիստի հետ համընկել են տարածաշրջանում տեղի ունեցող բուրեն զարգացումներ, եւ մենք այսօր քննարկումներ կունենանք նաև այդ կապակցությամբ։ Իհարկե նաև մտքեր կփոխանակենք, տեղեկատվություն կփոխանակենք վերջին շրջանում մեր ունեցած միջազգային շփումների վերաբերյալ, նաև քննարկումներ կունենանք Արցախի խնդրի խաղաղ կարգավորման ընթացիկ իրավիճակի վերաբերյալ եւ անվտանգության խորհրդի նիստերը շատ կարեւոր են, որովհետեւ մեր անվտանգային հարցերի համատեքստում մենք որոշումներ ենք կայացնում նաև տնտեսական բնույթի, քաղաքական բնույթի, եւ ես համոզված եմ, որ այսօր մեր կողմից կայացվող որոշումները կծառայեն մեր երկրի անվտանգության եւ բարեկեցության հետագա մակարդակի բարձրացմանը։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրանտ Թոմասյանի հայրն ու դուստրերն այսօր այցելել են ազգային անվտանգության ծառայություն եւ տվել բացատրություններ։ Բազմաթիվ լրատվամիջոցների հարցերին ի պատասխան ԱԱՑ-ն տեղեկացրել է, որ նյութերի նախապատրաստման ընթացքում անհրաժեշտություն է առաջացել բացատրություն վերցնել մի շարք անձանցից, այդ թվում նաեւ ՍԴ նախագահ Հրանտ Թոմասյանի մոտ ազգականներից։ Թոմասյանի եւ նրա ընտանիքի անդամների հետ կապված զարգացումներին հետևում են նաեւ սահմանադրական դատարանի դատավորները։ Նրանք այսօր հանդես են եկել հայտարարությամբ, որի տակ ստորագրել են բարձր դատարանի 9 դատավորներից 7-ը բացառության Վահե Գրիգորյանի եւ Հրանտ Թոմասյանի։ Իսկ ԱԱՑ-ի շենքի մոտ ՍԴ նախագահի եւ նրա ընտանիքի հանդեպ գործողությունների դեմ բողոքի ակցիան իրականացրել մի խումբ իրավապաշտպաններ եւ հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրանտ Թոմասյանի շուրջ նոր ինտրիգներ, նրա երկու դուստրերը հայրը ազգային անվտանգության ծառայություն են հրավիրվել։ Թոմասյանի դուստրը Գոհար Թոմասյանը մինչև ԱԱՑ-ը ներկայանալը տեղյակ չէր, թե ինչ գործի շրջանակներում են իրեն հրավիրել բացատրություն տալու։ Այսինքն դուք ինչ ձևով եք տեղեկացել, որ պիտի ներկայանաք ասկային ծանոթագրի մեջ նշված չէ, թե ինչ քրեական գործ։ Թոմասյանի ընտանիքի շահերը ներկայացնող փաստաբանները օրվա վերջում հայտնում են Թոմասյանի դուստրերից հետաքրքրվել են նրանց սեփականության իրավունքով պատկանող գույքերի ձեռքբերման մասին։ Ըստեյության շատ չեն։ Ավակ աղջկա դեպքում համապատասխան գույքը ավտոտնակ է կենտրոն վարչական շրջանում, որը նա 2016 թվականին նվիրատվությամբ ստացել է իր մորաքրոջ աղջկանից, իսկ կրսեր աղջկա միագույքը, կրկին միագույքը վերաբերում է 2014 թվականի արդյունքան Nissan Sentra մակնիշի ավտոմեքենային, որոնն ակրկին 2016 թվականին ստացել է իր մորաքրոջ աղջկանից ողպես նվեր, ընդ որում նվերը ստացման պատճառը նվերի կանոնում են նրանով, որ մորաքրոջ աղջիկը մշտական բնակության մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ որոշել է իրան սեփականության իրավունքով պատկանող գույքը նվիրել իր երկու քույրերին։
միաժամանակ որոշակի հարց եղել է կար ժամանակատվացում ավակ դստերը պատկանող Nissan Patrol մեքենայի վերաբերյալ, որը վերջինս ապրիլյան պատերազմի օրերի ընթացքում կամ դրան հաջորդող կոնկրետ օրը չեմ հիշի, նվիրաբերել է Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակին։ Փաստաբանները հայտնում են նաև, որ ավելի վաղ հարցաքննվել է Թովմասյանի հայրը 75-ամյա Վարդան Թովմասյանը։ Ավակ Թովմասյանից հետաքրքրվել են, ինչ միջոցներով են նորոգել Արատի մարզի Դարակերտ համայնքում գտնվող տունը ու մոգնությամբ։ Երբ է վերանորոգվել, ինչ միջոցներով, ասենց շատ պարզ հարցեր են, պարզ պատասխաններ են տրվել իրականության մեջ, ինչպես կան, որ վերանորոգվել է 2007 թվականին Վարդան Թովմասյանի միջոցներով հարևանների օգնությամբ։ Գյուղում ՍԴ նախագահի ու նրա ընտանիքի հանդեպ գործողությունները երբևէ չլսված ու չտեսնված կարմիր գծերի խախտում է որակում իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր Արցախի նախկին ՄԻՊ Ռուբեն Մելիքյանը։ Ոչ միայն իրավական, այլև բարոյական կարմիր գծերի տրորում էր եւ այս հանգամանքը ցավոք սրտի Եվս մի անգամ հաստատվում է։ Մելիքյանի նախաձեռնած ակցիային ԱԱՑ շենքի մոտ կեսօրին միացել են նաև Վարդաստիճան նախկին պաշտոնյաններ կոշտ քննադատություններով։ Իրավական գործընթացները խառնում են քաղաքականից, դե այնուհետև քաղաքականը խառնում են ընտանեկանին։ Այսինքն, այն ինչ որ այսօր տեղի անում Հայաստանի Հանրապետությունը եւ այն ինչ որ տեղի ունենում Սամարական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի եւ նրա ընտանիքի, նրա երեխաների եւ նրա հոր նկատմամբ Սա ոչ այլ ինչ է, քան 38-37 թվականի Բերիայի, Եժովի եւ Յագոդայի ռեպրեսիաների ժամանակաշրջանը, բայց ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն ինչ անելու են, որպեսզի վերադարձ դեպի անցյալ, դեպի 37 թվական տեղի ունենա։ Ինքնին այն փաստը, որ կանչել են Հրայր Թովմասյանի դուստրերին եւ ուսադիր ունեցող մարդկանց, ազգային անվտանգության ծառայության աշխատողներին, մյուս իրավապահ համակարգի աշխատակիցներին ըստ էության ստիպում են անցնել գծեր։ Իհարկե իրենք էլ կարող են ասել ոչ, բայց այս պահի դրության պետ մարդկանց թելադրվում է կամք եւ արվում են բաներ, որոնք կարծում եմ հանրության բարոյականության նորմերից դուրս են, պիտի հասկանալի դառնա։ Հիշեցնենք, հատուկ քնչական ծառայությունը հաղորդագրություն էր տարածել այն մասին, որ քրեական գործ է հարուցվել մի խումբ անձանց կողմից իշխանությունը յուրացնելու հոդվածով։ Հանցագործության մասին հաղորդումը ներկայացրել էր ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Վերջինիս կարծիքով Հրայր Թովմասյանը յուրացրել է Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը հանցավոր սխեմա ներկիրառելով։ Իսկ Սահմանադրական դատարանի դատավորները հետևում են Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի եւ նրա ընտանիքի անդամների հետ կապված զարգացումներին կարծագանք են ըստ անհրաժեշտության հայտարարության մեջ 7 դատավորի անուն է Հայկնավասարդյան Աշոտ Խաչատրյան Էպիկենտրոն Սահմանադրական դատարանը մերժել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա գործի քննությունը։ Սահմանադրական դատարանը հոկտեմբերի 18-ի աշխատակարգային նիստում որոշել է Քոչարյանի դիմումի հիման վրա քրեական դատավարության օրենսգրքի 407-րդ հոդվածը համակցված 414-2-րդ հոդվածի հետ սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործի քննությունը մերժել, ասված է Սահմանադրական դատարանի տարածած հաղորդագրության մեջ։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սարհատ Պետրոսյանը հայտարարել է պաշտոնը լքելու մասին Facebook-ի իր էջում նա գրել է. Դիմել են վարչապետ Փաշինյանին ինձ ազատելու կադաստրի կոմիտեի ղեկավարի պաշտոնից, որպես պատճառ նշել են, որ չեմ կիսում մեր կառավարության քաղաքականությունն ու արկամոտեցումները քաղաքաշինության բնագավառում, որն ինձ համար ներառում է նաև կադաստրի ոլորտը։ Ես որպես կառավարությանը ենթակա մարմնի ղեկավար եւ մասնագիտությամբ ճարտարապետ քաղաքաշինարար, այլևս չեմ կարող անդուրժել դիլետանտիզմը եւ կոռումպացվածության հաստվող թայֆայականությունը, գրել է Սարհատ Պետրոսյանը։ Նա հավելել է որ հրաժարականի հայտարարություն ունի միայն մասնագիտական պատճառներ պայմանավորված տարվող ոլորտային քաղաքականությամբ եւ թող ոչ ոք չփորձի ինչ-ինչ քաղաքական նկատառումներով օգտագործել այն եւ այս ամենի մեջ չփնտրի ընտանեկան ազգակցական կապերով պայմանավորված ինչ-ինչ պատճառներ հայտարարության տեքստը եզրափակել է Պետրոսյանը Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանի նախաձեռնությամբ տեղի են ունեցել խորհրդանական լսումներ կուսակցությունների մասին Սահմանադրական օրենքը արկախնդիրների եւ փոփոխությունների շրջանակը թեմայով։ Ներկայացվել է կուսակցությունների մասին Սահմանադրական օրենքի հայեցակարգը, շուտով էլ պատրաստ կլինի բարեփոխումների մասին բուն օրենքի նախագիծը։ Քննարկումներին նաեւ մասնակցել են արտախորհրդանական կուսակցությունների փորձագիտական կառույցների ներկայացուցիչները։ Ինչպիսի փոփոխություններ են առաջարկվում կուսակցությունների մասին Սահմանադրական օրենքում խորհրդարանական լսումների ընթացքում ներկայացվեց աշխատանքային խմբի նախորդ երկու ամիսների միջանկյալ աշխատանքը դրան մասնակցել են խորհրդարանական բոլոր ուժերը կառավարության հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները Կարելի ասել նոր ավանդույթ ենք սկզբնավորում այն որ քաղաքական բնույթի ռեֆորմները պետք է տեղի ունենան պետք է ծագեն
ոչ միայն քննարկվեն, երբ որ արդեն որպես նախագիծ պատրաստ են, պետք է ծագեն հենց թիվ 1 քաղաքական մարմնում, այդպես այդ մանդատ ունեցող մարմնում, այն է ազգային ժողովում։ Լուսումներին ներկայացվեց ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի կարծիքը, ըստ այդ առաջարկվում է ԵԱՊ-ը ամրապնդել ֆինանսական վերահսկողության համակարգը։ Վերահսկողություն իրականացնող մարմնի նոշտելով հստակորեն սահմանված հետաքննական լիազորություններով։ Բազմաթիվ ոլորտներ կան, որտեղ օրենքը համապատասխանում է միջազգային չափանիշներին, սակայն կան ակնհայտ թերություններ, դրանց մի մասը վերաբերում է կուսակցությունների ֆինանսավորմանը։ Աշխատանքային խումբը սկզբունքային որոշ կետերի շուրջ կոնսենսուս ունի, դրանցից մեկով առաջարկվում է վերացնել ընտրություններին երկու անգամ անընդմեջ չմասնակցելու հիմքով կուսակցությունների կասեցման մասին դրույթը։ Իսկ Հայաստանում նոր կուսակցություն հիմնելու համար քանի անդամ պետք է ունենալ, պատգամավորները տարբեր թվեր են հնչեցրել։ Գործող օրենքով կուսակցությունները, որպեսզի գրանցվեն, նոր կուսակցությունները հիմնադրվեն, պահանջվում է, որ 100 հիմնադիր անդամը որոշում կայացնի համագումարով, որոշում ունենան եւ այդ պահին ունենան 800 անդամ, որպեսզի կարողանաս գրանցել կուսակցությունը։ Կոնկրետ ես առաջարկել եմ, որ այդ թվերը իջեցնել եւ 50 հիմնադիր անդամով եւ 500 կուսակցության անդամով հնարավոր լինի գրանցել կուսակցություն, կարծում եմ կարելի նույնիսկ ավելի իջեցնել։ Ինչ վերաբերում է կուսակցությունների ֆինանսավորմանը, Սերգեյ Բագրատյանը նշեց իր սրտով է ՀԱԿ-ի առաջարկած մոդելը։ Ֆինանսավորման մի ձև կա, որը ասենք կոնկրետ գործարարները իրենց ընկերությունների ավելացված արժեքի զամբոշ 25%-ը տրամադրեն փոխանցեն այն քաղաքական միավորին, ով սպասարկում է հենց այն ուղղությունը, որ իրենք գտնում են, որ այո, քաղաքական այս ուղությունը ճիշտ է։ Մասնավորապես կարող ենք օրինակ բերել, որ ասենք էկո արտադրությամբ, էկոլոգիապես մակրո արտադրությամբ զբաղվող ընկերությունը բնականաբար կցանկանա ֆինանսավորել այն քաղաքական ուժին, որի համար բնապահպանությունը առաջնահերթություն է։ Լուսավոր Հայաստանը բարձրացրեց պետական ֆինանսավորման խնդիրը, առաջարկում են, որ կուսակցությունները պետական աջակցություն ստանան։ Եթե պետությունը որևիցե ձևով պահանջ է դնում կուսակցության առջև ունենալ տարածքային գրասենյակներ, ունենալ որոշակի թվով անդամներ, ունենալ այս կամ այն մասնակցություն, պետք է համապատասխան ձևով գոնե մինիմալ օժանդակությունը ցուցաբերի։ Հայաստանում կուսակցական համակարգը մեռած չէ, ներող եղեք, այսպես խոսքը սկսեց Արամ Մանուկյանը, նա կարևորեց ամբողջությամբ համամասնական ընտրակարգին անցումը։ Ձեր հեղափոխությունը կիսատ կմնա, եթե քաղաքացին շատ ձևով չազատագրվի եւ առաջիկա ընտրությունները միանշանակ չանցկացվեն համամասնական համակարգով։ Մեր քաղաքական ուժը, թե դա բանավոր հայտարարություններով, թե փաստաթղթերում, նախընտրական ծրագրից սկսած մինչև հայեցակարգ ֆիքսել է իր մոտեցումը այդ ռեյտինգային համակարգի հետ կապված։ Պարզապես մենք չենք կարծում, որ մենք վաղը համապետական ընտրություն ենք ունենալու։ Եվ այսօր պետքա փոխենք այդ ընտրակարգը։ Մենք հերթականությամբ ենք այս բարեփոխումների մասին օրենքի բուն նախագիծը ըստ հեղինակների շատ չի ուշանա։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովում տեղի ունեցել գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստ։ Այս անգամ պատգամավորների օրակարգում էր ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Էմֆիադյանի նախագիծը, որով նա առաջարկում է վերանայել 1999 թվականին կրթության մասին օրենքով սահմանված և մինչև այսօր անփոփոխ մնացած կրթաթոշակները, դրանք 5-ից 6000-ից հասնելով 20-ից 30000-ին։ Գործադիրը դեմ է այդ գաղափարին և կառավարության ներկայացուցիչն անգամ պատրաստ է քննարկել կրթաթոշակների վերացման գաղափարը։ Նույնիսկ իշխանական պատգամավորները չեն կիսել փոխնախարարի կարծիքը, արդյունքում բուրըն քննարկում է տեղի ունեցել։ Գերազանց առաջադիմություն ունեցող ուսանողների կրթաթոշակների բարձրացման վերաբերյալ նախագիծը ազգային ժողովի կրթության հանձնաժողովում թեժ քննարկման արժանացավ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Էմֆիադյանը առաջարկում է կրթաթոշակները բարձրացնել, հասցնելով մինչև 30000 դրամի։ Սա անհեթեթ մոտեցում է եւ մենք պետք է իրոք կրթությունը գնահատենք, կրթությամբ զբաղվող մեր ուսանողներին քաջալերենք, հրախուսենք եւ այս միտումը կարծում եմ նվազագույն մի շեմն է եւ սկիզբն է այս կարեւոր առաքելության հետ կապված, որ պետք է տեղի ունենա։ Ներկայիս կարգավորումներով բակալավրիատում սովորող եւ բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների կրթաթոշակը կազմում է 5000 դրամ, իսկ գերազանց առաջադիմություն ունեցողներինը 6050։ Նման փոփոխությունը որոշակի բեռ է լինելու պետական բյուջեի վրա։ Հենց այս հարցը մտահոգում պատգամավորներին, ինչինի պատասխան Էմֆիադյանը հիշեցրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերը։ Մեջբերում եմ։
Պետական բյուջեն այսօր այդ հնարավորություններն ունի, եւ ես համոզված եմ, որ ամեն տարի պետական բյուջեի հնարավորությունները ավելի մեծ կլինեն։ Եվ ես նաև հանձնարարական եմ տվել, որ առաջիկայում մենք քննարկենք այնպիսի մեխանիզմի գոյությունը, որպեսզի մենք այդ բոլոր մասնավոր բարեգործական ծրագրերի փոխարինենք պետական նպատակային ծրագրերով, սա կրթության համատեքստում է ասվել մեջբերման ավարտ։ Պարզվում է, սակայն կառավարությունը ոչ միայն չի ցանկանում բարձրացնել, այլև կողմ է առհասարակ կրթաթոշակի վերացմանը։ Տալ կրթաթոշակ նրա համար, որ իրենք սովորեն, մենք ի սկզբանե սխալ մշակույթ ենք սերմանում։ Մենք կարող ենք տալ հնարավորություն, որ ուսանողը հետազոտություն իրականացնի, որ ուսանողը աշխատի գումարը վաստակելու համար, բայց ինքը պետք է վճարի սովորելու նպատակով։ Վարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանը նկատեց, որ 20 տարվա ընթացքում ուսման վարձը թանկացել է, սակայն կրթաթոշակը չի ավելացել, անգամ սեփական օրինակով փաստարկեց իր դիրքորոշումը։ Ես կարող եմ իմ օրինակով ասել, որ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետում 3 անգամ ուսման վարձը ավելացել է։ Դուք մատնանշում եք ֆինանսական միջոցների սղությունը, բնականաբար նորմալ է եւ տրամաբանական է, սակայն բոլորս էլ գիտենք, ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մեծագույն ցանկության դեպքում այդ միջոցները պետբյուջեում հայթայթվում են եւ ծախսվում են տարբեր նպատակներով։ Խոսքը ընդհանրապես մեկ բանի մասին է. 99 թվականից չի վերանայվել, ուսման վարձավճարները մի քանի անգամ ավելացել են, գնաճի տեմպերը եւ բազմաթիվ այլ գործոններ։ Ինչպես պարզ դարձավ քննարկումից, կառավարությունը դիրքորոշման հետ համաձայն չէին անգամ իշխանական պատգամավորները։ Երբեք չի խրախուսվում այն, ինչը լավն է։ Այսինքն, երբ որ աջակցություն ենք ցուցաբերում, ցուցաբերում ենք սոցիալապես անապահովին, որ ինքը միշտ մնում է սոցիալապես անապահով եւ ձգտում չկա դեպի այդ վիճակից դուրս գալու, եւ չենք խրախուսում գերազանցիկին, որ շատերը ձգտեն գնալու դեպի գերազանցության ճանապարհով։ Հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը փորձեց հավասարակշռել շռել իրավիճակը։ Առնվազն գոնե թե ես չեմ ճանաչում որևէ օրենսդիրի, որ մտահոգված չլինի կրթության եւ գիտության զարգացմամբ եւ չառաջնորդվի ուսանողակենտրոն մտածողությամբ։ Եվ այսօր մեր մտքերի, մեր հնչեցրած գաղափարների առանցքում դա կոնցեպտուալ մտածողության տարբերությունն է։ Նախագծի հեղինակը ուսումնասիրել է միջազգային պրակտիկան, մեջբերելով այն ազգային ժողովի փոխոսնակը վստահեցրեց, ներքին մրցակցություն ապահովելու լավագույն միջոցը սա է։ Եթե մենք ուզում ենք վաղը ունենալ կրթված մրցունակ մասնագետներ, մենք այսօր պետքա կրթությունը խրախուսենք։ Սա կրթաթոշակ է։ Կրթաթոշակի սահմանումը կարող եք բարարանը վերցնել, ստուգաբանությունը հասկանալ, սա նպաշ չէ։ Սա գիրք առնելու կամ գիրք չառնելու, ճանապարհ ծախսի, տան վարձույի, չգիտեմ, մնացած այլ տեխնիկական հարցեր հոգալու կամ չհոգալու հետ կապ չունեցող մի գործընթաց է։ Դու տալիս ես կրթաթոշակ, ի՞նչ նպատակի վրա, որ ուսանողը կրթաթոշակ ստացողը կծախսի, դա իր իրավունքն է։ Թեժ քննարկման արդյունքում նախագիծը 4-4 կողմ եւ 1 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ չարժանացավ հանձնաժողովի հավանությանը։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Քննչական կոմիտեն էլ հայտնում է, որ պարզվել են ազատության պողոտայում ոստիկանության ծառայողների նկատմամբ հարձակում գործելու դեպքի մի շարք հանգամանքներ։ Ենթադրյալ հանցագործություն կատարած անձին հիշեցնեն եղբայրներին ծնված 2003 և 2001 թվականներին։ Իրականացված քննչական գործողությունների շնորհիվ պարզվել է, որ ոստիկան Արաքելյանին կյանքի հետ անհամատեղելի վնասվածքը, ինչպես նաև ոստիկան Հակոբյանի գլխին հասցված հարվածը պատճառվել են 2003 թվականին ծնված երիտասարդի կողմից։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ 2003 թվականին ծնված անչափահասին մեղադրանքի առաջ դրվել քրեական օրենսգրքի 4 հոդվածներով։ Նրա եղբորը 2001 թվականին ծնված երիտասարդին էլ մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 2 հոդվածներով։ Քննիչը միջնորդություն է ներկայացրել դատարան, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու վերաբերյալ։ Թյուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի գագաթնաժողովին Ադրբեջանի նախագահը հերթական անգամ բարձրաձայնեց Հայաստանի ու հայկական տարածքների մասին, այս անգամ պանթուրքիստական շեշտադրումներով։ Ալիևը հայտարարել էր, որ Զանգեզուրի փոխանցումը Հայաստանին հանգեցրել է թյուրքական աշխարհի աշխարհագրական պարակտմանը։ Իր հերթին Թուրքիայի նախագահն էլ նշել է, որ իրենք կանեն հնարավոր ամեն բան Ադրբեջանի տարածքային ամբողջությունը ապահովելու համար։ Հայ փորձագետները համարում են, որ Ալիևը հերթական անգամ ապացուցեց, որ պատրաստ չէ խոսել խաղաղության մասին։
Արցախի հիմնախնդրի խաղաղ կարգավորումը եւ ժողովուրդների խաղաղության նախապատրաստումը այլ ընտրանք չունեն։ Հայկական կողմի արցանագրած բարձրաձայնած ու իրագործվող մոտեցումն է։ Սակայն խաղաղությանը նպաստող միջավայրի ձևավորմանը ոչ մի կերպ չի նպաստում Հարևան-Ադրբեջանը։ Հերթական ոչ կառուցողական հայտարարությունն Իլհամ Ալիևից. Նախիջևանն անջատված է Ադրբեջանից, մեր միջև պատմական ադրբեջանական Զանգեզուրն է, որի փոխանցումը Հայաստանին հանգեցրել է թյուրքական աշխարհի աշխարհագրական պարակտմանը։ Ոչ միայն Զանգեզուրի, նաև Սևանի եւ Երևանի մասին Իլհամ Ալիևը խոսել էր 2018 թվականի փետրվարին իրենց արտահերթ նախագահական ընտրություններից առաջ։ Նույնպես հավակնություններ էր հայտնել փաստացի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների նկատմամբ, չնայած հետո փորձել էին արդարանալ, որ նա ընդամենը պատմական կոնտեքստով էր անդրադարձել այդ ամեն ինչին։ Զանգեզուրի մասին Ալիևի վերջին հայտարարությունն էլ ըստ փորձագետի տեղավորվում է Պանթուրքիստական գաղափարախոսության շրջանակում, քանի որ թյուրքալեզու պետությունների ղեկավարների հավաքի ժամանակ է հնչեցվել։ Իսկ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ցամաքային կապ հաստատելու ցանկության մասին վաղուց է հայտնի։ Դրա շրջանակներում էր, որ խորհրդային տարիներին արդեն Լեռնային Ղարաբաղը, Արցախը եւ Նախիջևանը բռնակցվեցին Ադրբեջանի խորհրդային հանրապետությանը, սակայն Զանգեզուրը չկարողացան, եւ նաեւ գիտենք բնականաբար, որ մեծի մասամբ իշնորիվ Գարեգին Նժդեհի, ինչից էլ հենց բխում է իրենց յուրահատուկ ատելությունը Գարեգին Նժդեհի նկատմամբ։ Ադրբեջանական տարածքներում Հայաստանը ոչնչացնում է մսկիթները եւ այդ պատճառով Հայաստանը չի կարող համարվել իսլամական աշխարհի բարեկամ։ Ալիև կրտսերի ապատեղեկատվության շարքից է։ Ադրբեջանի իշխանությունները մշտապես փորձել են Արցախի հարցը ներկայացնել իսլամի թյուրքականության ենթատեքստում, հիշեցնում է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։ Նշելով, որ ըստ էության Զանգեզուրը, այսպես ասած, սեփ խրես թուրքական աշխարհի միջև, նաև դրանով մերկացնելով իրենց աշխարհակաղակական բոլոր ծրագրերը, որ իրենք մշտապես ունեցել են հայկական տարածքների նկատմամբ, ու եւս մեկ անգամ ապացուցելով բոլորին, որ Նժդեհը հերոս է։ Հայկական կողմում արձանագրում են Ադրբեջանի կողմից տարածաշրջանային անվտանգության հերթական աղավաղված ընկալման մասին, ինչը խոչընդոտում է հակամարտությունների խաղաղ կարգավորմանը։ Ալիևը երկար ժամանակ ամռան ընթացքում լուռ էր եւ որևէ հայտարարությունների չէր պատասխանում եւ վերջին շրջանում առանձնակի ակտիվացել է եւ շարունակ հայտարարություններ է անում ու անում է դրանք ռազմատնչության կոնտեքստում, դրանով ցույց տալով, որ ինքը պատրաստ չէ խոսել խաղաղության մասին իր հասարակության հետ, ինչպես եւ ակնկալելի էր, որտեղ տարիներով խոսել է եւ գործել է պատերազմի լեզվով եւ միջոցներով եւ շարունակում է այդ քաղաքականությունից։ Բաքվի հուսահատ քայլերի ադրբեջանցի ցուցարարների կողմից սահմանը հատելու հայտարարությունների մասին։ Հայկական երկու պետություններում նման ֆլեշմոբերին լուրջ չեն վերաբերվում։ Ստեյցյան ինքնահաստատման ինչ որ ֆլեշմոբեր են անում, որոնք իրականում զավեշտի են վերածվել արդեն ու անհասկանալի է, թե ուր է դա տանելու։ Իրականում եթե նայենք այդ ֆլեշմոբին, մեծ մասը դպրոցական դեռահաս երեխաներ էին։ Ստեյցյան սա բացի ինչ որ բեյժան PR ակցիայից որևէ այլ բան չէր նշանակում։ Հասմիկ Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Սյունիքի մարզում եւս մեկ համայնքի տարածք ամբողջությամբ ականներից մաքրված է հումանիտարական ազերծման եւ փորձագիտական կենտրոնը Կապանի Դավիթ Բեկ գյուղի վարչական տարածքում ավարտել է ականազերծման աշխատանքները։ Հումանիտարական ազերծման աշխատանքներին ընդգրկվել են նաեւ տեղի բնակիչներ ստացել անհրաժեշտ կրթություն որակավորում։ Գյուղի տարածքում երկու խումբ է աշխատել, հայտնաբերվել է ոչնչացվել է ՊՄՆ եւ ՕԶՄ 72 տեսակի հակահետևակային ականներ։ Ականազերծման աշխատանքների ղեկավար Արամ Մարտիրոսյանը վստահեցրել է տարածքն ամբողջությամբ մաքրված եւ անվտանգ է։ Իմ գործընկեր Նավասարդյանը տեղում հետևել աշխատանքների ընթացքին։ Կանգնիր ականներ են, այս նշանները տարիներով բնակիչներին զգուշացրել են մուտքը, անտառ արգելվում է, տարածքը ականապատ է, եկել է ժամանակը ցուցանակները հանելու, դա նշանակում է տարածքը ականներից մաքրված է։ Կանաչ ներկված են այն տարածքներն են, որոնք մաքրվել հանձնվել են։ Հումանիտար ականազերծման եւ փորձագիտական կենտրոնը Սյունիքի մարզի Դավիթ Բեկ համայնքում 2012-ից է աշխատում։ Գյուղի 5 վտանգավոր տարածքներից 4-ը մինչև 2018-ն են ականներից մաքրել, վերջինը ավարտել հանձնում են համայնքին։ Դա աշխատանքների process-ն է։ Ականազերծման աշխատանքների մաքրման ընթացքում հայտնաբերել ենք PM 2 տեսակի հակահետևակային ական, ՕԶՄ 72 տեսակի ական, F1 տեսակի ձեռքին օրնակ։ Տարածքը մինչև համայնքին պաշտոնապես հանձնելը կարգն է, մուտքը միայն հատուկ հանդերցանքով, փորձառու մասնագետի ուղեկցությամբ, սեփական փորձով։ Հատկում է հանդերցանքը, պաշտպանիչ, հետո սաղավարտը։ Եվ սրանով արդեն իսկ անվտանգ չէ, հենց ոչ չէ, նահատի։
Ամեն ինչ պետք է համապատասխան լինի, հարմար լինի առաջին հերթին։ Մեր այս տարվա մաքրված Դավիթ բեկ բնակավարի տարածքում գտնվող ականադաշտը, որը որ մաքրել ենք լրիվությամբ, գնում ենք, դուք էլ երաչքով տեսնակ, ինչ հսկական, ինչ ծավալի, մեծ ծավալի աշխատանքը կատարվել։ Այսինքն այսօր դաշտը լրիվությամբ ականաձերծված է եւ հանձնում ենք համայնքին։ Քայլ առ քայլ, ամեն քայլին մեծ պատասխանատվությամբ, ուշադրությամբ 10-ից 20 սանտիմետր առաջ շարժվելով այս տղաները մաքրել են ամբողջ տարածքը, հենց այսպես։ Սրա գործը 20 սանտիմ է, 20 սանտիմ առաջ ենք տալիս։ Այն մրցակն է, որ մենք մետրը իմանանք։ Ասում են սակավորները կյանքում երկու անգամ են սխալվում, դրա հետ համաձայն եք։ Ոչ, ընդհանրապես չեն սխալվում։ Եթե իրոք սակարավոր է, չի կարա սխալվի։ Եվս մի քանի րոպե եւ այս ժապավենը ներքևում տեղադրված նշանները այս տարածքում այլևս արդիական չեն լինի։ Հումանիտար ականաձերծման եւ փորձագիտական կենտրոնը Սյունիքի մարզի Դավիթ բեկ գյուղի վարչական տարածքում այս տարվա ընթացքում մոտ 20,000 քառակուսի մետր տարածք է ականաձերծել եւ այս պահին հանձնում է բնակչությանը։ Տարածքը ապահով է։ Ոչ ապահով տարածքներ Սյունիքում դեռ կան։ Հումանիտար ականաձերծման եւ փորձագիտական կենտրոնը ըստ առաջնահերթության հերթով սահմանված կարգով ականաձերծում կիրականացնի նաեւ մյուս համայնքներում։ Հայկ Նավասարդյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծուն Հովանեսյանը հայտնում է, որ ՊՆ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում իրականացվում է նորոգում, որի պատճառով բուժօգնության ծավալները խիստ սահմանափակվել են եւ որոշ բաժանմունքներում բուժական գործընթացը դադարեցվել։ Նկատի ունենալով նշված հանգամանքը, մինչեւ նորոգման ավարտը եւ հոսպիտալի բնականոն աշխատանքների վերականգնումը, զինծառայողների ընտանիքի անդամների, երկարամյա զինվորական ծառայության կենսաթոշակառուների, մարտական գործողությունների մասնակիցների եւ զինծառայողներին հավասարեցված անձանց բուժօգնությունը կկազմակերպի քաղաքացիական բժշկական հաստատ ություններում պետության կողմից երաշխավորված բուժօգնության կազմակերպման ծրագրի շրջանակներում։ Շարունակում ենք թողարկումը Երևան Expo ցուցահանդեսային համալիրում բացվել է ArmProd Expo 2019 միջազգային մասնագիտացված 18-րդ ամենամյա ցուցահանդեսը, որին մասնակցում է ավելի քան 100 ընկերություն Հայաստանից, Արցախից եւ Ռուսաստանից։ Արտադրանքի լավագույն տեսականիով եւ նոր ձեռքբերումներով ArmProd Expo-ում մշտապես առանձնահատուկ տեղ է զբաղեցնում Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը։ Ցուցահանդեսի բացմանը մասնակցել են Հայաստանի արտադրողների եւ գործարարների միության նախագահը, հյուրեր Հայաստանից եւ արտերկրից։ ArmProd Expo 2019-ը մասնագիտացված երկօրյա ցուցահանդեսը բացված է իրացման նոր շուկաների որոնում, օտարերկրյա ներդրումների ներգրավում, Հայաստանի տնտեսական ներուժի ցուցադրում եւ նոր կապերի հաստատում։ Էլինչ կոնյակ առանց համտեսի, հետաքրքիր նորություններով ու լուծումներով ցուցահանդեսին մասնակցող Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի տաղավարում հյուրերը համտեսեցին կոմբինատի 140-ամյակի արթիվ թողարկված կոնյակը։ Հաջողություն ձեզ։ Կոնյակ չսամերոնա։ Մի քանի համես զգում, միչև գնում է ոտիտ բութ մատին։ Ամենակարևորը, որ հիմքով վարվածություն չկա, ուրեմն ինքը նուրբա։ Նուրբա։ Նախ իրական խաղողի սպիրտա, իրական հնեցումա։ Ախեր ոնց կարամ։ Քեզ բացատրեմ, բուրմունքից եւ համից ես զգում։ Եթե կոնյակ սիրող ցանկացած մարդ օգտագործում է, միանգամից հասկանում ես, սա ինչա։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը իր արտադրանքի լավագույն տեսականիով մշտապես առանձնահատուկ տեղ է զբաղեցնում ArmProd Expo ցուցահանդեսում։ Ամեն տարի կոմբինատը ներկայանում է նոր ձեռքբերումներով ու նվաճումներով, բացառություն չէ նաև այս տարին։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը մասնակցում է ArmProd Expo ցուցահանդեսին շուրջ 15 տարի։ Մենք շատ սիրում ենք այս ցուցահանդեսը եւ սիրով մասնակցում ենք։ Ամեն տարի գործարանը ներկայացնում է նոր տաղավար, նոր դիզայնով եւ նոր կոնյակի տեսականիով։ Այս տարի էլ բացառություն չէր։ Նոյա Պրանկանիշի կոնյակները տարբերվում են այլ կոնյակներից նրանով, որ համարվում են Հայաստանի ամենահին գործարանի արտադրված կոնյակներ որպես եւ բարձր են պահում համաշխարհային շուկայում հայկական կոնյակագործության անունն ու ավանդույթները։ Պատահական չէ, որ ամեն տարի ցուցահանդեսի այցելուները տաղավարի կողքով անտարբեր չեն անցնում։ Կոմբինատի տաղավարում պատտվող ձեռքերով ներկայացվում է տարվա նորույթներից մեկը, որն այցելուների աչքի չի վրիպում։ Տպավորված եմ, շատ լավ կոնյակ էր։ Ես ինքս էլ հաճախակի նախընտրում եմ նոյը,
Եվ նոյա արդեն դա ապրանքանիշ է, որը Հայաստանի սահմաններից արդեն դուրս է եկել, արդեն աշխարհն է ճանաչում նոյը, այնպես որ շատ լավ կոնյակը։ Խոր կտամ փորձեն նոյ։ Մենք приехали из города Омска, это Западная Сибирь. На экскурсии на Ной были, но вот я уже говорил, что нам сказали, хочешь узнать душу, иди на Ной. Вот мы пошли на завод Ной на экскурсию. Ну, конечно, огромное спасибо, на самом деле, Гаге Царукяну. То есть мы видели, что было до того, как завод восстановили. И когда попадаешь внутрь, ну, какие-то, вот, знаете, вот это сказочные сады, чистота, вот это все. Вот. Ну и место, конечно, даже все-таки старая крепость, место такое божественное, плюс еще Арарат виден. Я вообще, в принципе, с крепкими напитками не очень дружу, но мне очень понравился, потому что как бы действительно не обжигает, такой приятный нежный аромат, хороший букет. Հավատարիմ մնալով հայկական կոնյակագործության լավագույն ավանդույթներին, կոմբինատը տարեց տարի ընդլայնում է արտադրության ծավալներն ու տեխնիկական հզորությունը, իսկ Արպրոդ Էքսպո 2019-ի միջազգային ցուցահանդեսը բաց է մինչև հոկտեմբերի 20-ը։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ոսկերչական իրերի և ժամացույցների միջազգային ցուցահանդես June Wax Երևան Show 2019-ում առանձին տաղավարով ներկայացել է նաև Multi Gold ոսկերչական կենտրոնը։ Այն փոքր ու միջին բիզնեսի հազարավոր ներկայացուցիչների համար իր դռները բացել է ընդամենը 1 շաբաթ առաջ։ Ոչ միայն ցուցահանդեսի հյուրերն են մեծ հետաքրքրություն ցուցաբերել Multi Gold կենտրոնի հանդեպ, այլև Expo-ում ցուցադրված մյուս տաղավարների ներկայացուցիչները։ Օրենջ մոլի հարևանության փոքր ու միջին բիզնեսի մի քանի հազար ներկայացուցիչների համար Multi Gold ոսկերչական կենտրոնը օրեր առաջ բացել էր իր դռները։ Սա Multi Group կոնցերնի սեփականատեր Գագիկ Ծառուկյանի հերթական խոշորամասշտաբ նախաձեռնությունն է, որը ստեղծում է հազարավոր աշխատատեղեր ու նպաստում Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Նորաբաց գերշքեղ կենտրոնն արդեն ցուցահանդեսում է ներկայացված։ Ոսկերչական իրերի և ժամացույցների միջազգային ցուցահանդես June Wax Yerevan Show 2019-ում ոսկե իրերի ու թանկարժեք քարերի փայլի ֆոնին ներկայացված է նաև Multi Gold ոսկերչական կենտրոնը։ Multi Gold մեծ ոսկու շքեղ առևտրի կենտրոն է, որտեղ որ ոսկեգործներին տարածքները տրամադրվում են 1 տարի անվճար պայմանով, այնտեղ կարող են բոլորը ներկայացնել իրենց աշխատանքները։ Այն այցելուների համար, ովքեր ցանկանում են այցելել Multi Gold առևտրի կենտրոն, գործում են անվճար ավտոբուսներ, որոնք որ առավոտյան ժամը 9-ից տեղափոխում են այցելուներին մինչև Multi Gold առևտրի կենտրոն։ Ավտոբուսները շարժվում են Ռոսիա մոլի, Մալայցիա տոնավաճառի եւ Նորքի երկրորդ զանգվածի շուկայի մոտից։ Արևելյան ինքնատիպ դիզայնով ու ոճով առանձնացված գեղեցիկ խանութներ, ընդարձակ ու լուսավոր սրահում, անհրաժեշտ բոլոր հարմարություններով ու կահավորանքով տաղավարներ։ Multi Gold շուկայի աշխատակիցների համար ստեղծված են անհրաժեշտ բոլոր հարմարությունները։ Յուրաքանչյուր աշխատակցի ոսկեզարդերն ու թանկարժեք իրերը պահելու համար նախատեսված են հատուկ ու ապահով պահեստներ ու պահոցներ։ Գործում է նաև շուկայի ամբողջ տարածքի անվտանգությունը վերահսկող գերժամանակակից ու նորագույն սարքավորումներով հագեցած տեսանկարահանման համակարգ։ Այս ամենը տաղավարի ներկայացուցիչները հատ առ հատ ցուցահանդեսի հյուրերին են ներկայացնում։ Մենք ներկայացնում ենք Multi Gold առևտրի կենտրոնը, որը բացվել է հոկտեմբերի 12-ին, պարոն Գագիկ Ծառուկյանի նոր պրոյեկտն է։ Multi Gold առևտրի կենտրոնը եզակի է։ Գեղեցիկ ու հարմարավետ պայմաններից բացի հյուրերին ամենաշատը ոգևորում է տևական ժամանակ առանց տաղավարի վճարի աշխատելու հանգամանքը։ Հաշվի առնելով մարդկանց սոցիալական վիճակը, Multi Group կոնցերնի սեփականատեր Գագիկ Ծառուկյանը ոսկու շուկայի կառավարիչներին առաջարկել է տաղավարները փոքր և միջին ձեռներեցներին 1 տարի ժամկետով տրամադրել անվճար։ Ինձ շատ հետաքրքրեց Multi Gold գոլդի առաջարկը, հատկապես կարծում եմ, որ սկսնակ բիզնեսմենների համար շատ ձեռնտու առաջարկ է, նոր, որ երբ որ սկսում ես ինչ-որ բան, քեզ կարծես խթան է հանդիսանում առաջ գնալու։ Կարծում եմ, որ մտածելու տեղիք է տալիս հետագայի համար։ Ձեռնատու այն էլ շատ։ Ամեն դեպքում միջավայրը ամեն ինչ շատ հետաքրքիր կլինի եւ մարդկանց համար, եւ ինձ թվում է վաճառողների գեղեցիկ միջավայրը բոլորին էլ հաճելի ցանկալի է։ Շատ լավ բան մնե, որ Հայաստանի ոսկերիշները համարա աշխարհը պիտի ճանչնա Հայաստանի ոսկերիշները, որովհետև հայի վարպետ է, եւ այս վարպետությունը բոլոր աշխարհը կիտնալը պետք է, որ ոսկան այցելեն, վաճարեն։ Շատ ուրախ եմ ասենք բանը։ Ոս հանդիպեցա, շատ հավնեցա,
ես ագձացի այդ հետաքրքրիմ։ Շատ ուրախ եմ որ Հոսե եւ դեսա աշխատավորներուն կոնցերտը։ Շատ ուրախ եմ։ Հաջողություն գտնեմ Multi Gold-ը եւ դարիներով շարունակվի եւ խանութները լայնան ոնդեղը։ Հետաքրքրեց անշուշտ, մենք ոսկերություն եւ ժամակորդությունի մեջ ենք Լիբանանից, անշուշտ առաջին անգամն են երկայն գոստեղը։ Երուշապտի գարզեմտի դերտանք եւ լավ բանն է, որովհետեւ գարզեմտի առաջին դարի առանց սրամի է։ Մի դի փորձենք 3 քիշեր մեր ընկերները այս բանեն լուրդուին մեզ արդեն լուրունին։ Դա хороший перход. Очень хорош. Սա շատ լավ քայլ է։ 1 տարի անվճար տաղավար հատկացնելով իրականում ոչ ոք չի դուժի։ Եթե սկսնակ ձեռներից է չկարողանա աշխատեցնել, առանց վնաս կրելու կհեռանա։ Մեզ շատ հետաքրքրեց Multi Gold-ի առաջարկը 1 տարի անվճար աշխատելը շատ ոգևորիչ է։ 2 շաբթի գնալու ենք պայմանավորվենք։ Էքսպոյի հյուրերից ոմանք էլ թեպետ ոսկեգործությամբ չեն զբաղվում, սակայն այնքան տպավորված են, որ Multi Gold-ի տաղավարից բուկլետներ են վերցնում իրենց ընկերներին պատմելու եւ ցույց տալու համար։ Շատ լավ է, շատ հետաքրքիր է, դրա համար ուզեցի վերցնել եւ վերցածուց շատ իմ ծանոթների դամ, որ իրենք հետաքրքրություններ բանան են եւ կան, ասիկան։ Ընկերներուս պիտի առաջարկեմ, يعني ասենք բամը գա, բան է, يعني հետաքրքիր բամն է։ Նայենք, պիտի բոլիշեր տամնի եթե ինգեներուս պիտի առաջարկեմ արգավ։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Հայաստանն այս տարի հյուրընկալում է եվրոպական երկրների ቱրիզմի մասնագետներին, նրանք մասնակցել են ամառային դպրոց ծրագրին, որի նպատակն է քննարկել զբոսաշրջության արդի խնդիրները, մարտահրավերները եւ երկիրը գրավիչ դարձնելու նախադրյալները։ Թեև դպրոցը կոչվում է ամառային, սակայն դասերը կանցկացվեն հոկտեմբերի 18-ից 21-ը Երևանում եւ Դիլիջանում։ Դասընթացի 4-րդ օրը մասնակիցները կայցել են Սյունիք, Տաթևի վանական համալիր։ Խոսում են տրենդների մասին, նոր ուղղությունների մասին, պրոբլեմների եւ այդ ամենը ներկայացվում է արդեն ոնց որ Եվրոխորհրդին եւ ավելի այլ ազգաներին, որոնք ֆինանսավորում են եւ տրամադրում են ինչ-որ աջակցություն այդ ամենին չշտկելու համար։ Ադրբեջանցի հակերները կոտրել են Հայաստանի վարչապետի կայքը եւ դրա էջերից մեկում հրապարակել Ադրբեջանի նախագահի ելույթը, որը հնչել է Վալդայի 2019 համաժողովի ընթացքում։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Ռազմ Ինֆո կայքի համակարգող Կարեն Վրթանեսյան։ Նորությունը վերնագրված է եղել Ղարաբաղն Ադրբեջանն եւ բացականչական նշան։ Այս պահին էջը վերադարձել է իր բնականոն տեսքին, իսկ ադրբեջանցի հակերների տեղադրած հրապարակումը բացակայում է։ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Արմեն Գյուլբուդաղյանը հրաժարականը ներկայացրել հայտնումը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Ըստ Գյուլբուդաղյանի հրաժարականի պատճառն այն է, որ Հայաստանի հավաքականը չի կարողացել նվաճել Եվրո 2020-ի եզրափակիչ փուլի ուղեգիր։ Մեկ տարի է զբաղեցնում եմ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնը։ Ընտրական փուլը դեռ չի ավարտվել, բայց հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնից հեռանալու բարդ որոշում եմ կայացրել, քանզի չեմ կարողացել արդարացնել Հայաստանի հավաքականի երկրպագունների հույսերը՝ թիմին դուրս բերել Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ հայտնելն է։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանը շնորհակալությունը հայտնել Արմեն Գյուլբուդաղյանցին կատարած աշխատանքի համար, նշել, որ 1 տարվա ընթացքում մարզիչը իրեն դրսևորել է որպես բարձր կարգի պրոֆեսիոնալ, աչքի ընկել մարդկային որակներով։ Ինձ համար շատ դժվար էր ընդունել մարզչի հրաժարականը, սակայն մեր զրույցի ընթացքում Արմեն Գյուլբուդաղյանցը չփոխեց իր որոշումը, նշել է Վանեցյանը։ Հայաստանում առաջին անգամ մեկնարկել է արհեստական բանականությանը եւ անօթաչու թռչող սարքերի նվիրված Digital UAV Forum 2019-ը միջազգային միջոցառումը։ Ֆորումի գլխավոր գործընկերներն են Vivasel MTS-ը եւ Aurora Forum-ը։ Vivasel MTS-ը մրցանակներ է հանձնել Digital UAV Forum 2019-ը միջազգային ֆորումի հեկտոնի հաղթող թիմերին։ Հայաստանում առաջին անգամ անցկացված արհեստական բանականությանը եւ անօթաչու թռչող սարքերին նվիրված Digital UAV Forum 2019-ը միջազգային ֆորումը։ Միջոցառման շրջանակում տեղի ունեցած հեկթոնի արդյունքում ժյուրիի կողմից լավագույնը ճանաչված 3 թիմերը Vivasel MTS-ի կողմից ապարգևատրվեցին դրամական մրցանակներով։ Առաջին տեղը զբաղեցրած Improvis թիմը ստացավ 1 միլիոն դրամ։ Մրցանակները հանձնեց Vivasel MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանը։ Իրականում հսկայական փորձ կա հետևում, տարբեր պրոյեկտների վրա ենք աշխատել, թե կապված ռազմական պրոյեկտների, թե կապված ոլորտի հետ կապված ուրիշ պրոյեկտների վրա։ Հսկայական փորձ կա, այդպես պատճառով ավելի հեշտ էր պատկերացնել կոնկրետ լուծումները։ Մենք հենց սկզբից էինք պատկերացնում քայլերի հերթականությունը, որը պիտի կիրառենք։
Digital UAV Forum 2019-ում երկրորդ տեղին արժանացած Alpha եւ Omega թիմը ստացավ 700 000 դրամ մրցանակ, իսկ երրորդ տեղին արժանացած 3 Smart թիմը 500 000 դրամ։ Անցումը դեպի թվային աշխարհ կատարվում է սրընթացարագությամբ, ասում է Vivacell MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Գիրիկյանը։ Մենք այլ ընտրանք չունենք, պետք է դառնանք համաշխարհային միտումների ակտիվ կենտրոններից մեկը։ Vivacell MTS-ը, լինելով հերարտակության եւ տեղակատվական, այսպես ասած, IT-ի առաջադար ընկերություններից մեկը, մենք կանգնեցինք այս ծրագրի կողքը եւ մենք հավատում ենք, որ մենք ունենք այդ ներուժը, որ լինելու ենք քիչերից, այն երկրներից, որ իրոք այս թվայնացման ալիքի հետ մենք կարող ենք գնանք եւ օգտվենք եւ ավական արդեն այս թվայնացմանը ու մենք պատրաստ ենք։ Ֆորումն իրականացվում է գիտակրթական եւ գիտահետազոտական կազմակերպությունների կադրային ներուժի զարգացման եւ ամրապնդման, ինչպես նաեւ ոշտված երիտասարդներին գիտության, տեխնոլոգիաների եւ կրթության ոլորտներում ներգրավվելու, համախմբելու համար նպաստավոր պայմաններ ստեղծելու նպատակով։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Այսքան այժմի համար, ցտեսություն։